Մեծագույն փոխարչապետ, հարգելի գործընկերներ, 12-րդ հարցով ներկայացնում եմ Սևանա լճում ձկան և խեզգետնի պաշարների վերականգնման, պահպանման, վերարտադրման, ինչպես նաև դրանց պաշարների որոշման, ձկան և խեզգետնի արդյունագործական որսի քանակների, ձևերի և կազմակերպման կարգը սահմանելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Նախագիծը բաղկացած է 3 հավելվածից և փորձ է արվում այս կարգի ընդունմամբ կանոնակարգել Սևանա լճում խեզգետնի և ՍԻԳ-ի և հաշվառման և վերարտադրության և որսի կազմակերպման հարաբերությունները։ Առաջին անգամ է նման կարգավորում տրվում և այս կարգավորումը տալուն զուգահեռ ևս այլ օրենսդրական նախաձեռնություններ ունենք։ Նպատակը նաև որպեսզի սահմանվի հստակ կանոնները և հստակորեն ժամանակահատվածը, տեսակները, ինչպես է իրականացվելու որսը, և այս գործունեությունը փորձենք դառնել օրինական դաշտ։ Այս կանը խնդրում եմ հաստատել։ Հարցեր։ Հարցեր չկան, առաջարկում եմ հարցը դնել քվեարկության, ովքեր են դեմ նախագծի ընդունմանը։ Դեմ չկա, նախագիծն ընդունված է։